Ինչպես նշեց մեր պարոն Վանոյանը, աշխարհի գավաթներ եղան երկու հատ, առաջինը Գերմանիայում էր։ Ի զարմանս մեզ բոլորի, այսինքն անցյալ տարվա հետ համեմատած, մենք տեսանք, թե ինչ ուժեղ մրցակցություն կա։ Ուժեղ մրցակցություն այն առումով, եթե նայում ենք, օրինակ, աշխարհի գավաթը Դոհայում, նույն աշխարհի առաջնության մասնակիցներին, երիակներ, ուղղակի տեղերով էին փոխվել։ Այդ նույն մասնակիցները, ուզում եմ ասեմ, մենք Գերմանիայում էին, բոլոր ուժեղագույններ կար, կոնկրետ հենացատներ, շատ ուժեղ մրցակցություն, նժույգ թափերներ, օղակներներ, շատ ուժեղ մրցակցություն կար, բոլոր աշխարհի ուժեղագույնները կային, համարյա։ Այստեղ հարցը գիտեք ոնցներ, որ հենացատկա կոնկրետ այդ նույն այդ երիակում, որ կային Դոհայում, իրանք չկային, կթվա թե չէին մասնակցում, չէ, մասնակցում էին, ուղղակի իրանք եզրափակիչ չէին մտել, այսինքն այդքան ուժեղ էր մրցակցությունը։ Մենակ Արթուր արդարացրեց, որ ինքը ցույց տվեց, որ ինքը իրոք այսօր ներկա գործող աշխարհի չեմպիոնն է, ապա ցույցեց, ու բոլորն էլ ճիշտ հասկանում էին, լավ էլ ճանաչում էին, շատ ուրախ ենք, որ ինքը արդեն այդ չեմպիոնի հոգեբանությունն ունի։ Իրոք, որպես հավաքականի գլխավոր մարզիչ, հույսներս մեդալի Արթուրն էր։ Մեր համար ակնկալ եղավ Գերմանիայում, որ օրինակ Խաչիկյան Գագիկը երիտասարդ երկրորդ տեղը գրավեց։ Սենց թռուցի կա նայվում, բայց եթե նայենք խոր իմաստ, ընդեղ աշխարհի չեմպիոնը նույն նժույգ թափերում 5-րդ տեղն էր գրավել։ Երկրորդ մրցանակակիրը 7-րդ տեղն էր գրավել։ Այսինքն ուժեղ մրցակցություն կար, մեր Խաչիկյան Գագիկը այս մի տարի երամոտ չէ ստացում, Փարքաստու ստացվեց, լավ, շատ լավ գնահատականներ ստացավ ու երկրորդ տեղը գրավեց։ Սա անակնկալ էր մեր համար, իրոք։ Ես գիտեմ, հարց կծակի Մերդինյան հարությունի հետ կապված։ Մեր Մերդինյան հարությունը ինքարեց ավելի շատ ինչ-որ կարային անեին սովորական ուղղակի մարզիկները, ինչի համար եմ ասեմ, ես կոնկրետ չեմ կարա շեշտեմ ինչներ, բայց դաստակի հետ կապված դուրս էր ընկել, փոքր ինչ-որ բաներ դուրս ընկել, տեղ գցեցին, ինքը բարձացավ, ասա, ճիշտ ասած, մի քիչ ջղայնացանք, որովհետև մարզիչ ասում է լրիվ մի արա, մեր կոնկրետ Սարգսյան սոսներ, ինքը ուղղակի իր ցանկությունն ընդքան մեծ էր ու լրիվ աներ, ուղղակի վերջում չստացվեց, չկարեցավ։ Հալալը իրան, որ ուզում է այդ տարիքում, ասում ենք, ինքը ուղղակի ցանկությունն ընդքան մեծ էր, պետք չէր աներ, դրա համար չստացվեց։ Մերդինյան հարութը վստահեմ, հիմա մենք այնտեղ նկարեցինք, այտենց հատուկ ցույց տվեց, MRT կանեն, կտենանք ինչա, որտեղ կարևորագույն մրցում ունենք մենք Եվրոպայի առաջնությունը, ինքը պատվով կմասնակցի։ Մեր Ավետիսյան Արթուրը, Դավթյան Վահագը օղակների վրա, անակնկալ մատուցեց մեր Ավետիսյան Արթուրը, որ երրորդ տեղ գրավեց։ Նորից եմ ասում, հույս չունենք, որտեղ տեսնում ենք, նույն օղակների վրա մասնակցում է օլիմպիական չեմպիոնը, աշխարհի չեմպիոնները, երբ աշխարհի չեմպիոնը մի հատ օլիմպիական չեմպիոն, այսինքն երրորդի համար, նո պայքարեց անպայման, բայց ակնկալիքների համար եմ ասում, հաստոն ընդեղ էլ մենք մեդալ տարանք, շատ ուրախ եմ։ Դավթյան Վահագի մոտ ուղղակին վերջում կանգնելը չէր ստացվում, ստեղ եթե Դոհայում էր, իրանք պարտվեցին, այդ այսինքն մեդալ չտարան, ու չպարտվեցին, որտեղ ուժեղագույններ, դրանք պարտություն չէր, այդ քայլերի պատճառով էր։ Սա մարմնամարությունը տենց էլ ալնում, ու ասեմ, ես ինչ եմ, ասենք իմ համար, ինչ-որ մի քիչ գող չէի։ Հետո մտածում ենք ցանկացած երկրի համար ու գալի կողքից ասում են, դուք ունեք կոնկրետ Գերմանիայում 4 եզրափակիչի մասնակ 5 հոգով եկել եք, այս ցանկացած երկրի համար մեծ հաջողություն է արդեն, ինչի համար, չգիտեմ ինչի ես ասեմ, ոչ մեկից ինչ-որ այտենց բան չկա, որ պահանջեն, ինչ-որ, մենք մեզից ենք սկսում պահանջելու, սենց մի բան են չի լինում, մանավանդ Դոհայում ասենք բան ենք էլի, սենց լավ չէինք, ոնց եղավ սենց օղակները կամ մյուս, Փարքաստու ունենք Արթուրի նման ոսկի տղա, մեր պարոն Վանյանի հետ նստած ասենց նայում էինք, հա աչքերն փակել էր, ես շատ ուրախ նայում էի, Փարքաստու Արթուրը արդարացրեց այդ ոսկին, որ եղավ, շատ կարևոր էր, մենք իրոք գլուխներս բարձր հետ եկանք, շատ դժվար պայքարա եղե, Արթուրը երկու հատ հաղթել է, մի հատ մենք Եգիպտոսում կմասնակցենք, Բաքվում դե չենք մասնակցում, ին կարծիքով 90% լուծվել այն հարցը, որ ինքը կդառնա նորից ամբողջ փուլերի աշխարհի գավաթակիրը։ Շատ լավ, պարոն Սերոբյան, դուք տղաների անուններ հնչեցրեցիք, որ
որոնց արդյունքները ձեզ զանակնկալ է եղել, կասեք հիմնականում մրցակիցներն ուժեղ են դրա համար տղաների արդյունքանակնկալ, եղավ թե տղաները բավարար պատրաստված չէին, ինչու անակնկալ։ Չէ, իրենք բավարար պատրաստվեին, այսինքն մենք մեր տղաներից ինչ ենք մենք ուզում, մենք մեզնից ուզում ենք ու պահանջում ենք, որ ինչ որ կարում ենք են անենք, եթե պատրաստ չենք, մենք ոչ ենք կարա եսիմ ինչեր անենք, ուղղակի որ տեսանք այդ ուժեղները, որտեղ անցյալ տարի այդքան չկային, այդպես մրցակցություն չկար, ես օրինակ նժուկ թափեր 14-ը հաղթել է անցյալ տարի Քոտբուսում, ստեղ 14-833-ը բանում այդ ինչա, Դոհայում 15-4-ն է հաղթողը, այսինքն այդքան մակարդակը բարձացել է, տեսանք ուժեղը ունի աշխարհի ներկայիս չեմպիոնը ու այդ մրցանակերի բոլոր մասնակիցները, դրա համար էր անակնկալ, բայց փառք ասու կան այն ուժերը, որ անում են, ու հիմնականում տղաներից ավել բան չի պահանջվում, պահանջում է այն, ինչ որ կարում են անել ու պարտավոր են գտնել, խնդիրներ լինում է, որ սենց մանանենք շատ խնդիրներ են լինում, դժվար պայմաններում, էսի սենց ներքին ասեմ, մեր Արտուրը մենք հիմնականում ասենք չենք սիրում, երբ որ սափրված չենում, կամ ես արդեն մուրուքով եմ մասնակցում, որտեղ վեշը չէր եկել, ինքը տենց մնաց, ուղղակի չկար, այնքան դժվարություններ եղավ, մի քիչ սխալ էր կազմակերպված, դա բոլորի հետ է կապված, բայց մինչև եկանք, հասանք, օրինակ Դոհա, մյուս օրը մենք մրցման մասնակցեցինք, այդ դժվար ձևերով մեկ էլ ասենք այդ հոգնածություն, ու մեկ էլ մի հատ հատուկ ուշադրություն եմ ես ուզում դարձնել, ինձ թվում է, խնդրում եմ, եթե կարաք օգնեք, էդի շատ, էդի ազդեցել, մեր Նազարյան Հայկը, մենք գնացի, եկանք Դոհա, բոլորս անցանք, պասպորտ կոնտրոլում իրան կանգնացրեցին, իրան անհասկանալի պատճառով 5 տարով դեպորտ են արել։ Մենք կանգնեցինք, սպասեցինք մոտ 3-ն եկել ենք, 2-3 ժամ։ Կանգնել ենք եսկումը, սպասում ենք, որ Հայկը գա։ Ու ինքը հետո նես հասկացանք, որ արդեն մենք գիշերը ընդհանրապես չենք քնի, մենք գնացինք, հետո կապ վերջը, իրան հետ ուղարկեցինք ու էսի շատ հետաքրքիր, ինչի համար։ Ոչ մի բան չի ասում։ Ես կխնդրեի մի հատ, չնայած մեր պարոն Մանուելն ասել է, ինչ որ գրություն հատուկ կգրվի, թե ինչն է պատճառը, ոչ մի ավելի բան չեմ ասում, ուղղակի պատճառ ունեի, մենք ինչի է։ Առաջին անգամ Դոհայում։ Ասեմ, չէ, առաջին անգամը չի, ինքը 18-ին մասնակցել է աշխարհի առաջնություն, ես վստահ եմ ասում, որ ինքը այն անձնավորությամբ ոչ մի խնդիր, որտեղ ընդեղ ասենք ոստիկանն էլ ասել, որ լրի մաքուր է, ինքան վիզա են տվել։ Հետո նույնիսկ եթե միգրացիոն կենտրոնի հետ է կապված, դե բնականա դուք արդեն պարզ է, չէ՞։ Հա, մարզիչները կան, մենք բոլորը կանք, ինքնա հիմնականում ասենք, մեր Սարգսյան Սոսը մասնակցեց, հանեց այդ ամեն ինչը, բայց եթե նայեք Դոհայում, մեր Դավթյան Արտուրն էր, ասենք, Վահագին բարձրացնում։ Էդի բնականաբար չեմ ուզ, այս պատճառը չի, բայց խանգարում, հանգամանքա թեկուս հոգեբանորեն, էդի երևի կգրեն, կասել է, բայց պետք է ճշտվի, պետք է հասկանանք ինչի մար, ոչ մի բան չեն ասում, եթե մի բան կար, չի մանանք ինչա, ինքն էլ է, մենք էլ ենք շատ մտածում ենք այդ պահի մասին։ Չէ, մենք տալիս ենք ընդեղից է գալի վիզաները, մենք անունները, տալիս ենք ընդեղից։ Կատարից եկել։ Հայկին չեն թողել, մոտ մի ժամից, այս մի ժամ, մի օր համարյա, մնացել անդեղ հետա, ու ես լսեցի ինք ասում, որ 5 տարով դեպորտ են արել, ինչի համար, գոնե իմանանք ինչի համար, վաղը մսոր կարողա, չեն գնանք ընդեղ հասնենք, ու սենց մի հատ պահլնի, անհասկանալի այս պատճառը, էդի բնականաբար շատ-շատ մտածել տվեց ու մի քիչ սենց խառնվեցինք իրար, ու մյուս օրը մրցումներ էինք մասնակցում, այդ տեղում էս ամեն ինչը փոփոխությունները, Շատ հնարավոր, ամեն ինչը հնարավոր, բայց իմանանք պատճառը, ինչա վաղը մի օր որ տենց անակնկալի է չենք, պետքա հիմի ասենք 5 տարի, հա, չեն գնա, ինձ անեն, ես չեմ, բայց իմանանք չպատրաստվեն, գնանք ընդ ու տենց անակնկալի կանք, էդի խանգարումը հաստատ վստահ, բայց այն նորից եմ ասում, այդ չէր պատճառը, որ ինչ-որ մի բան են չարեցին, չէ տղերք արեցին, ամեն ինչ ինչ-որ կա, բայց դժվարություններ էր էլի։ Մեր արդյոք նախարարությանը դիմել է, իրանք ինչ-որ բան ստեղծել։ Դե մենք նոր ենք եկել։ Մեր պարոն Վանոյանը ամեն ինչ կանի, վստահ ուղղակի դե ինֆորմացիա էլ երևի դուք էլ հաստատ վստահ պետք է, էլի։ Ես չեմ բողոքում ոչ մի բանից, ուղղակի ուզում եք իմանանք ինչի համար։ Այսքան բան։ Շատ լավ, շնորհակալություն։ Եթե կարելի բարձրախոսները փոխանցենք այդտեղ, խոսքը փոխանցենք արդյունքին։